Եվս մեկ անգամ բարի լույս սիրելի հեռուստարի տողներ, Լիլիթ վայր շնորհակալություն կրկին խոսքին փոխանցելու համար, ես հենց այնպես չեմ պահում սա իմ ձեռքում, պարզապես իամոթ ինձ բնականաբար, ես հենց նոր իմացա, որ սա կոչվում է տապար, հա, եթե ռուսերեն տապոր բարկա, սա էլ մեր հայկական տապարն է, բայց կապ չունի ռուսերեն տապորի հետ, սա պարզապես ինֆորմացիա է տեսքով, Հասմիկ Տեր Կարապետյանին ենք մենք այսօր հյուրընկալել կամերային թատրոնում, և խոստացանք, որ հիմա պետք է խոսենք արդեն թատրոնից, ինչու եք ի սկզբանե մեզ այսօր կանչել թատրոն, այդ հարցին առաջի մասում չհասցրեցինք անդրադառնանք։ Քանի որ ասացի հոբելյանական տարի է շատերիս համար, նաև ինձ համար, ես ունեի վաղուց խոստում, երթում։ Երբ առաջին անգամ ես անդրադարձա իրական մեր հերոսուհիներին, որն է առաջին հայ դերասանուհիներին, և ներկայացրեցի Մարի Նվարդին 150-ամյակի կապակցությամբ Մենաթատրոնի, ուրեմն փառատոնին, դրանից հետո երկրորդը եղավ Սիրանույշին նվիրված ներկայացումը, էլի 150-ամյակին, ու ինձ մոտ կար այդ ցանկությունը երապատումը դարձնել, այսինքն երորդությամբ ավարտել սա, և այս տարի, քանի որ նաև ինձ համար էլ հոբելյանական է, ես անդրադառնալու եմ երրորդ արդեն մեր հրաշալի դերասանուհուն, ամենաառաջին դերասանուհուն, ով ոտք է դրել բեմ, դա Արուսյակ Փափազյանն է, 1861-ից, ուրեմն առաջին հայ դերասանուհին է, և այս տարի կնշենք նրա հետ կապված հոբելյանական ուրեմն այդ տարեթիվը, և նաև պրիմիերայի օրը, նաև իմ 60-ամյա հոբելյանը, կլինի հրաշալի թատերական մի նոր նվեր նրանց, ովքեր չգիտեն նրան, չեն ճանաչել, որովհետև երբ Մարի Նվարդին ներկայացրեցի ու հետո Սիրանույշին, նրանք, ովքեր գիտեին, ճանաչում էին Սիրանույշին, լսել էին նրա մասին, նրանք ունեին մեծ երախտագիտություն, որ նորից շփվում են և նորից են նրա մասին կարծես հիշեցվում, իսկ երիտասարդ սերունդը շնորհակալություն էր հայտնում ինձ, որ իմ շնորհիվ նրանք իմացան, ով է եղել Սիրանույշը։ Կարծում եմ պարտադիր անպայման պետք է գալ և դիտել այս ներկայացումը, նաև դասավանդում եք… Ինստիտուտում։ Ինչ եք դասավանդում և ինչ տպավորություններ ունեք այսօրվա սերնդից ձեր ուսանողներից։ Ուրեմն, գիտեք, ուզում եմ մի փոքր շեղվել հարցից և ասել, որ այն հրաշալի երախտիքի երեկոն, որ կազմակերպել էին հենց երիտասարդները Արմեն Էլբակյանի համար, այդ ինչու եմ շեղվում, ես նայում էի ու տեսնում էի ինչքան սեր կա, ինչքան նվիրում կա, ինչքան երկրպակություն կա, այսինքն, եթե իսկապես դու սեր ես տալիս, նվիրում ես տալիս, կարծես դրանով դու ապահովում ես, որ նրանք մեծանան այդ սիրելու հատկությամբ, նվիրվելու հատկությամբ, ամենագլխավորը, որ փորձում եմ տալ, այսինքն ինչպես պիտի սիրել, ինչպես պիտի նվիրվել, ինչպես պիտի երկրպակել, ինչպես պիտի շնորհակալ լինել, այս սա է, ամենակարևորը, որովհետև սա է ապահովելու այն մտնոլորդը, որի մեջ պիտի իսկապես ծնվեն լավագույն արարումները, այն ինչ, որ ուզում եմ այսօր տալ, այդ իմաստով ես նրանց անչափ սիրում եմ, անչափ, ու ելնելով զուտ, ասենք, սովորեցնելու իմաստով, իհարկե գեղեցիկ խոսք, գեղարվեստական խոսք, ճիշտ արտաբերում,
դերասանի վարպետություն, այնինչ ես կուտակել եմ տարիների ընթացքում, փորձում եմ փոխանցել։ Շատ լավ, շնորհակալություն ձեզ, որ այսօր ժամանակ գտաք, տրամադրեցիք մեզ, նախապես կրկնում եմ, չեմ շնորհավորում, կգամ հենց այդ օրը, ձեր 60-ամյակի օրը եւ ներկայացման պրեմիերային, չնայած 60-ամյակ ձեր պարագայը մի քիչ կապ չունի։ Չի համապատասխանում։ Այո, ինքը տարին համարում եմ այդպես, որ ժամանակ ներկայացումը պատրաստ եղավ, այդ ժամանակ էլ կնշվի։ Շատ լավ, բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս եւս մեկ անգամ բոլոր հեռուստալիտողներին եւ խոսքը փոխանցում եմ Լիլիթին եւ Վահեին, կհանդիպենք։